Եթե ես որևիցե մի բան սխալ եմ ասում, թող Երևանի քաղաքապետարանը իմ խոսքերը հերքի։ Եթե չհերքի, ուրեմն ես ճիշտ եմ ասում, ժողովուրդ ջան։ Եթե գաղտնիք չի, ինչքանով եք վաճառել ու քանի քառակուսի։ 170 հազարով։ Իսկ քառակուսի մակերեսը ինչքան էր։ 560 հազար դոլարի կոռուպցիա։ Անցած տարվանից այստեղ, որը կրում է Բաղյան փողոց 2/5 հասցեն, կառուցվում էր այս ահռելի մեծ գյուղամթերքի շուկան, առանց շինթույլտվության։ Ըստ իմ մոտավոր հաշվարկների, միայն շինթույլտվության համար պետք էր պետական բյուջե մուտք գործեր մոտ 200 հազար դոլար։ Բայց նորնոք վարչական շրջանի ոչ թաղապետարանն ա տեսել, ոչ էլ Երևանի քաղաքապետարանը, որ առանց շինթույլտվության ապօրինի ահռելի մեծ գյուղամթերքի շուկա են կառուցում։ Հենց դա կոռուպցիայի հովանավորչությունն ա։ Հիմա տեսեք, շարունակենք։ Այս շուկան, որ կառուցում են, այս հողատարածքի օրենքով, հա, սեփականության հանդիսացող մակերեսը հանդիսանում է 436 քառակուսի, բայց իրականում այս գյուղամթերքի շուկան կառուցել են 936 քառակուսի հողատարածքի վրա, այսինքն համայնքից մոտ 500 քառակուսի հողատարածք ապօրինի զավթել են եւ կառուցել են այս գյուղամթերքի շուկան։ Հիմա ասեմ, ուրեմն միայն այս ճակատը կազմում է 35 մետր 30 սանտիմետր։ Շուկայի այն ճակատը կազմում է 26 մետր 50 սանտիմետր, որը ընդհանուր մակերեսը կազմում է 935 քառակուսի։ Այսինքն ուղիղ 500 քառակուսի համայնքից հող են գողացել։ Հասկանում եք։ Եվ հիմա սա ապօրինի առանց շինթույլտվության կառուցված եւ համայնքային 500 քառակուսի մակերեսով հող զավթած շուկան ա եւ անմիջապես երկու քայլ այս կողմ այս հողատարածքը վաճառվում էր, ըստ երևույթի, որ հայտարարությունը ջնջված ա, արդեն վաճառել են, բայց համենայն դեպս կփորձենք սեփականատիրոջ հետ կապ հաստատել եւ հասկանալ, թե այս հողատարածքը ինչ մակերես ա կազմել եւ ինչ գնով են վաճառել։ Այդպիսով փորձենք համեմատություն իրականացնել հասկանալու համար, որ ապօրինի համայնքից գողացած 500 քառակուսի մակերես հողատարածքի արժեքը ինչ արժի։ Ուրեմն այդ տարածքի սեփականատիրոջ համարը գտել ենք։ Հիմա զանգեմ եւ փորձենք հասկանանք այդ հողատարածքի գինը։ Բարև ձեզ։ Բաղյան փողոցի հողատարածքի վերաբերյալ եմ զանգել։ Եղբայր, ես էդի վաճառել եմ, ո՞րն է հայտարարությունը տեսել։ Ճիշտն ասած, չգիտեմ, համարը տվել են, ասել են Բաղյան փողոցի վրա այդ հողատարածքը Չէ, վաճառել եմ։ վաճառել է։ Եթե գաղտնիք չի, ինչքանով եք վաճառել ու քանի քառակուսի։ 170 հազարով։ Իսկ քառակուսի մակերեսը ինչքան էր։ Չի, 600-ին մոտիկ էր, 260-ից սա օրինական սեփականացած է։ Հա, 200 քառակուսին օրինական սեփականացած։ 62-ը դա օրինական է, 60-ը։ Հա, 170, հասկացա։ Շատ լավ, մերսի։ Բոլորդ ինքներդ լսեցիք, որ այս հողատարածքը, որը արդեն վաճառվել է, որի մակերեսը կազմում է 262 քառակուսի, վաճառել են 170 հազար դոլարով։ Եվ համեմատություն ենք իրականացնում, որ անմիջապես իր կողքի հողատարածքը, որը համայնքից գողացել են 500 քառակուսի հող, Իր շուկայական արժեքը կազմում է 360 հազար դոլար։ Այսինքն միայն համայնքից 500 քառակուսի հող գողանալով տեղի է ունեցել 360 հազար դոլարի կոռուպցիա։ Պլյուս առանց շինթույլտվության շինարարությունը, որը պետությանը պիտի վճարվեր 200 հազար դոլար մոտավոր գումար շինթույլտվություն ստանալու համար, դառնում է 560 հազար դոլարի կոռուպցիա։ Այսինքն այս բոլոր հանգամանքները հաշվի առնելով մոտ 560 հազար դոլար պետական բյուջե գումար էր կարող մուտք գործել, բայց Երևանի քաղաքապետարանի հանցավոր կոռուպցիայի հովանավորչության արդյունքում մուտք չի գործվել։ Հիմա էլ ավելի հստակեցնեմ եւ հիմնավորեմ, թե խի ա տեղի ունեցել կոռուպցիայի հովանավորչություն։ Ուրեմն տեսեք, անցած տարի Երևանի քաղաքապետարանը ամբողջ Գայի պողոտան ասֆալտապատել է եւ ասֆալտապատելու ընթացքում Բաղյան փողոցի եզրաքարերը չի փոխարինել, չի վերանորոգել, բայց այդ ամենի կարիքը կար։ Այս գյուղամթերքի կառուցելու ժամանակ մասիվցիները մասնավորապես կհիշեն, որ այս տարածքը սահմանազատել էր շուկայի կառուցապատողը եւ մայթը քանդել էին։ Եվ բնական է, եթե կառուցապատողը մայթը քանդել է, պետք է հենց կառուցապատողն է մայթը վերականգնի իր սեփական միջոցներով։ Ուրեմն տեսեք, Երևանի քաղաքապետարանը Բաղյան փողոցը ասֆալտապատում է, եզրաքար չի փոխարինում, շուկան կառուցել են, մայթը քանդել են ու այդ քանդած մայթի եզրաքարերը փոխարինում է Երևանի քաղաքապետարանը ժողովրդի վճարած հարկերով։ Հասկանում եք, ժողովուրդ։ Հիմա այդտեղից հարց է առաջանում։ Այդ ո՞նց է լինում, որ համայնքից 500 քառակուսի հող են գողանում, առանց շինթույլտվության ահռելի մեծ գյուղամթերքի շուկա են կառուցում, որի տևողությունը կառուցապատման տևում է մոտավոր 1 տարի, Երևանի քաղաքապետարանը այդ ամենը չի տենում, չի կանխում շինարարական աշխատանքները եւ որ գալիս է քաղաքապետարանը եզրաքար փոխարինի կառուցապատողի համար, որը վնասել է, ու չի էլ տենում, որ ահռելի մեծ գյուղամթերքի շուկա են կառուցել առանց շինթույլտվության, այսինքն պարզ է, չէ՞, ինչ որ հանցավոր համաձայնություն կա ներսի պայմանավորվածության, որ համայնքը այս տարածքի համար եզրաքարեր է տեղադրում։ Այսինքն հակառակ դեպքում Երևանի քաղաքապետարանը խի Բաղյան փողոցի այլ հատվածներում եզրաքարեր չի փոխարինում, որտեղ կարիքը կա։ Ուրեմն սա առանց շինթույլտվության կառուցված գյուղամթերքի շուկան է, եւ հիմա ցույց եմ տալի, որ Բաղյան փողոցում ինչքան վատ վիճակում է գտնվում եզրաքարերը, որոնք փոխարինման կարիք ունեն։ Խնդրեմ։ Ստեղ եզրաքար չկա, ստեղ է կոտրված, ստեղ եզրաքար չկա, ստեղ էլ եզրաքար չկա, ստեղ էլ եզրաքար չկա։ Դիմացի մայթը անմխիթար վիճակում է գտնվում, տեսնում եք նույնպես եզրաքարերը չկան, հեսա կրկին անգամ եզրաքար չկա, էլի եզրաքար չկա, անմխիթար վիճակում է գտնվում մայթը, ոչ անանցանելի է արդեն։ Ու ի դեպ նշեմ, որ անմիջապես կողքը գտնվում է թիվ 143 դպրոցը, այսինքն առաջին հերթին Երևանի քաղաքապետարանը մայթերը այս տարածքի պետք էր բարեկարգել, նորոգել, որ երեխաների համար հարմարավետ լիներ։ Խնդրեմ, եզրաքար չկա, տեսնում եք, եզրաքար չկա, տեսնում եք ինչ անմխիթար վիճակում է մայթը գտնվում, էլի եզրաքար չկա, տեսնում եք, եզրաքատ չկա, շատ անբարվոք վատ վիճակում է գտնվում։ Նույնն էլ ստեղ է, եզրաքատ չկա, հեսա, ստեղ եզրաքարը ամբողջովին շուռ եկած է, ստեղ տեսնում եք եզրաքար չկա եւ հին եզրաքարերը գրեթե ասֆալտի մակարդակին է։ Հենա, ստեղ էլ եզրաքար չկա, ստեղ էլ եզրաքար չկա, էլ մայթի մասին չեմ խոսում, որը գոյություն չունի, այսպես ասած, եւ սենց շարունակում ենք իջնել դեպի Գյուրջան փողոց։ Ստեղ եզրաքար չկա, տեսնում եք, եզրաքար չկա, նույնն էլ դիմացի մայթում եզրաքար չկա, չեղածի հաշիվը։ Կրկին անգամ նշում եմ, մայթի գոյության մասին էլ արդեն չենք խոսում։ Ինչպես տեսնում եք, ստեղ էլ եզրաքար չկա, առհասարակ։ Հələ կոտրված է, կեսը չկա, էլ փոսերի մասին չեմ խոսում։ Նույն պատկերն էլ ստեղ է, եզրաքար չկա։ Որն էլ կա, այսպես ասած, չեղածի հաշիվը, քանի որ ասֆալտի մակերեսի մակարդակին է։ Նույնն էլ ստեղ։ Եզրաքար չկա։ Եվ Բաղյան փողոցից իջնելով հասանք դեպի Գյուրջան փողոց։ Այսինքն նոր արձանագրեցինք մենք, որ ամբողջ Բաղյան փողոցը եզրաքարերի փոխարինման կարիք ունի, բայց Երևանի քաղաքապետարանը միայն շուկայի հատվածի եզրաքարն է փոխում։ Այսինքն ակնհայտ է, որ այդտեղ կա ներքին համաձայնություն, կոռուպցիայի հովանավորչություն, այդ ամենը ես որակավորում եմ հենց կոռուպցիա, որովհետև պարզից պարզ է, որ այն աշխատանքը, որը պիտի իրականացներ կառուցապատողը, շուկայի, անում է համայնքը, այսինքն նույնիսկ ափսոսացել են 500 քառակուսի հող գողանալուց հետո եւ շինթույլտվության գումարը չվճարելուց հետո ափսոսացել են իրենց սեփական ֆինանսական միջոցներով նորոգեն մայթը։ Այսինքն ըստ էության դուրս է գալի, որ օրինակ պայմանական, եթե այդքան հատվածի եզրաքարերի նորոգման աշխատանքը արժի մոտավոր պայմանական մոտ 3 միլիոն դրամ, օրինակ կարա կառուցապատողը Երևանի քաղաքապետարանին Տիգրան Ավինյանին 1 միլիոն, 2 միլիոն դրամ կաշառք տա, 1 միլիոն դրամ խնայողություն անի եւ իր արդյունքը ստանա, այսինքն վերանորոգած մայթը ստանա։ Իսկ այն մնացածը, որ Բաղեն փողոցում մայթ չկա, եզրաքարերը կոտրված է, Երևանի քաղաքապետարանին դա չի հետաքրքրում, քանի որ Երևանի քաղաքապետարանը սպասարկում է կոռուպցիայի հովանավորչությունը։ Ժողովուրդ ջան, որովհետև այդ ամենը այլ ուրիշ բացատրություն չունի։ Թե ոնց կարա ելնի էլ, տենց, եթե Երևանի քաղաքապետարանը միայն շուկայի հատվածում է եզրաքարերը փոխարինում։ Այսինքն պարզ է, չէ՞, ինչ որ մեկի ծանոթն է, որ նման այդ ամեն ինչին հովանավորչություն են տալի։ Այսինքն թույլ են տալի հող զավթի, թույլ են տալի առանց շինթույլտվության այս առելի մեծ շուկան կառուցի եւ իր փոխարեն իր քանդած գույքը վերականգնում է Երևանի քաղաքապետարանը ժողովրդի հարկերով։ Էն ոնց էր Տիգրան Ավինյանը ասում. Փողի գողը գող ա, հողի գողը գող չի։ Հողի գողն էլ ա գող, եւ առհասարակ համայնքային հողի վրա կառուցված որևէ շինություն ամենակոշտ ձևի քանդվելու է։ Դե հիմա, եթե դուք կոռուպցիայի հովանավորչության հետ կապ չունեք, այս ամենի հետ, ձեր խոսքերին հավատարիմ եղեք եւ արեք համայնքայից ապօրինի 500 քառակուսի զավթած հողատարածքի վրա կառուցված գյուղամթերքի շուկան ապամոնտաժեք։ Հակառակ դեպքում, եթե դուք այդ ամենը չանեք, Այս ամենը արդեն առհասարակ կդառնա անհերքելի փաստ։ Հակառակ դեպքում, նորից եմ կրկնում, դուք պարտավոր եք դա անել ապացուցելու համար, որ Երևանի քաղաքապետարանը կոռուպցիայի հովանավորչությամբ չի զբաղվում։ Եկեք քանդեք, չէ՞ որ դուք գնում եք ապօրինի շինարարություններ եք քանդում, չէ՞։ Ես ողջունում եմ, որ ապօրինի շինարարություն, բուդկեք եւ այլն քանդում եք։ Հիմա տվյալ դեպքում ստեղ էլ է ապօրինի, Տիգրան Ավինյան, արի դե քանդի։ Եթե կաշառք չեք վեկալել, արեք քանդեք։ Եթե չգա քանդեք, ուրեմն կաշառք եք վեկալել։ Ժողովուրդ ջան, այս ամենին այլ ուրիշ բացատրություն չկա։ Եթե ես որևիցե մի բան սխալ եմ ասում, թող Երևանի քաղաքապետարանը իմ խոսքերը հերքի։ Եթե չհերքի, ուրեմն ես ճիշտ եմ ասում, ժողովուրդ ջան, քանի որ ամեն ինչը հստակ, անհերքելի փաստերով, փաստաթղթով ներկայացրել եմ։ Այդքան խոսում են առավոտից իրիկու կոռուպցիայի դեմ պայքար, ձեզ թվում է կոռուպցիան տենց պոզով պոչով մեծ կենդանի է։ Էս է կոռուպցիան։